Turn the switch. Բարի լույս եւ ուրախ եմ ձեզ հանդիպելու։ Եվ մեր հանդիպան նպատակը նախ եւ առաջ լսելն է։ Ուզում եմ լսեմ այսօրվա ձեր վիճակի մասին, ձեր խնդիրների մասին։ Եվ նաև խոսենք ապագայի մասին, ինչ խնդիրներ եք տեսնում ապագային կամ ինչպիսի ծրագրեր ունեք ապագայի համար։ Միևնույն է, վաղը գալու է, անկախ նրանից վիրուս կա թե չկա։ Բայց ծրույցը, եթե վիրուսը չլիներ, ուրիշ բնույթ կունենար, խոսենք ծրագրերի մասին միայն, իսկ քանի որ վիրուսը կա, ստիպված ենք նաև խոսել դժվարությունների մասին այսօրվա, եւ գուցե նաև վաղվա դժվարությունների, որտեղ տնտեսական դժվարությունները, տնտեսությունում դժվարությունները գալու են, եւ ոչ միայն Հայաստանում, եւ մանավանդ դուք աշխատում եք ոլորտում, որը կապված է համաշխարհային տնտեսության հետ։ Աշխարհը փոխվել է եւ շարունակելու է փոխվել շատ արագ տեմպերով։ Եվ եթե մենք կարողանանք դրան համահունչ կամ ներդաշնակ գնալ, ապա հաղթող կլինենք, եթե ոչ կմնանք նորից վերջում, կդառնանք սպառող։ Դուք մի ոլորտում եք, որը շատ հետաքրքիր է եւ կարծում եմ Հայաստանի համար շատ առաջնային է։ Կան ընկերություններ, որոնց հետ մենք հիմա նախագահական ինստիտուտը աշխատում է, երևի լսել եք, որ կա այդպիսի նախաձեռնություն, ոչ մի ատոմ, եւ ատոմը այսօր ստորագրել է մի շարք մեծ ընկերությունների հետ, որոնք նաեւ այդ ոլորտից են իրականում, սկսած դասոյից, տալեսից, ապա հետեւյալը, ունենալ գոնե 10-15 մեծ ընկերություններ, որոնք ստեղ զբաղվում շատ առաջադեմ գործերով, մեկը առողջապահության ոլորտում, մեկը մշակույթի, IBM-ի հետ 3 ծրագիր են ուզում անենք, 3-ն էլ մշակույթի ոլորտից են, բայց իրանց ամենավերջի AI պլատֆորմա զարգացվի ստեղ։ Եվ եթե 500 հոգի Հայաստանում աշխարհի լավագույն ընկերությունների հետ աշխատեն, աստված տա հետո դա մեծանա, դա փոքր ներդրում կլինի, կլինեն լոկոմոտիվը, որով ես կոգնեմ ես գործին։ Ինչու ես, որովհետև այդ մարդկանց ճանաչում եմ։ Աշխարհը փոխվելու է։ Առանց կորոնավիրուսի արդեն փոխվում է։ Ուղղակի կորոնավիրուսը սառը դուշ է, որ մարդիկ ուշքի գան, հասկանան, որ փոխվող աշխարհում ենք ապրում, եւ ցավ նորից Հայաստանին է վերաբերում։ Այս ինստիտուտը նախաձեռնություն ուներ անցյալ տարի Միացյալ Ազգերի կազմակերպության, RFD-ի կազմակերպության հետ, UNCTAD-ի հետ։ Ես իրենց խնդրեցի, որ մեզ համար հետազոտությունները ներդրումային ծրագիր, այսինքն Հայաստանը ինչ պետք անի, որպես ներդրումները գան, սա միջև կորոնավիրուսն է, եւ արեցին։ Բայց հիմա մենք մեր նույն ինստիտուտը իրենց հետ միասին հավելում արեցինք այդ ծրագրին, որտեղ COVID կար, այսինքն առանձնացեցինք այն կետերը, որոնք կարծում ենք, որ անհրաժեշտ են, եւ դրա մեջ իհարկե մտնում է էլեկտրոնային կառավարումը, օրինակ դրա մեջ մտնում է իհարկե մեկ ուրիշ կարևոր ոլորտ, որը մթերքի անվտանգությունը, որտեղ եթե մտածում ենք այսօր կա առողջապահական խնդիր, վաղը տնտեսական, երրորդը լինելու է մթերքի անվտանգության, աշխարհում մեկ եւ Հայաստանում նույնպես։ Եվ այդտեղ առաջարկություններից մեկը իհարկե կապված է էլեկտրոնային կառավարման, էլեկտրոնային կրթության, էլեկտրոնային առողջապահության հետ, որը տրիվիալ է, պետք է լինի։ Հələ աշխարհը գնում այն ուղղությամբ, որ էլեկտրոնային կառավարումը, էլեկտրոնային բիզնեսը, էլեկտրոնային առողջապահությունը, որոնց մասին դուք խոսում եք, եթե սրանից առաջ մարդիկ լավ բան էին համարում, որ օգտակար է, կարող է, անհրաժեշտ է, ժամանակակից է, այսօր դառնում է անհրաժեշտություն։ Բայց այստեղ կար մի էլեմենտ, որ ես կուզենայի ավելացնել, եթե որոշել ենք, որ կրթություն այն ոլորտն է, որ պետք է աջակցենք, ընդհանուր միջև հարկային եւ եկամուտ չսպասենք այս պահին։ Եթե դու աղքատ ընտանիք ես, կու ունեցած ամբողջ փողը պետք է դնես քո երեխաներին կրթելու մեջ, որտեղ իրանք քո ապագան են։ Եթե որոշել ենք, որ արհեստական բանականություն այս ոլորտը պետք է, պետությունը պետք է ձեզ աջակցի։ Մենք հսկայական անելիք ունենք, որ ձեր ոլորտը, որ ամենաժամանակակիցն է, որ բոլորս հավատում ենք, որ հայերը շատ լավն են նետվորդում, որ իրական է, որտեղ երբ որ Սիլիկոն Վալի ես գրում, այդ բոլոր տեսնում ես երեխան, երբ որ ձեզ եմ տեսնում, հավատում եմ դրան, բայց ունենք պոտենցիալ, որը պետք է օգտագործվի եւ օգտագործվի ճիշտ։ Գիտություն, տեխնոլոգիա, կրթություն պետք է միասին լինեն։ Այն ինչի մասին որ դուք խոսում եք, եթե բիզնեսը, համասարանը որպես կրթություն եւ ակադեմիան իրար հետ չաշխատենք, տեղ չենք հասնելու։ Ուզենք թե չուզենք, ճանապարհը միակն է՝ համասարան, ակադեմիա, ինդուստրիա, կրթություն, դիարետ աշխատել։ Եթե չարեցինք, հետ ենք մնալու։
Եթե անձնապես ձեզ որևէ մեկին պետք է որ ես ինչ-որ տեղ օգնեմ, լինի ճապոնացիների հետ, խնդրեմ ասեք, լինի նույն Դելի հետ կամ ուրիշ որևէ մեկի կամ նույն Սիմենսի հետ պատրաստ եմ անելու, բայց նաև սիստեմատիկ եւ այստեղ էական է որ դուք որպես հանրություն ձեր կարծիքը ասեք, որովհետեւ ցանկացած օրենք որ գալու է, մեր մոտ ռեակտիվ վերաբերմունքի իներցիա ունենք այսքան։ Օրինակ գույքահարկը Բարձր գույքարկի օրենքը գալիս է իմ սեղանին։ Գույքարկի օրենքի մեջ սահմանադրության հետ հակասություն չկա։ Գույքը հարկը բարձրանում է, իջնում է։ Ես չեմ կարող սահմանադրական դատարան ուղարկել, բայց ես գտնում եմ, որ ինքը ժամանակավրեպ է։ Ինքը իր մեջ դրական էլեմենտներ ունի, որտեղ այդ գույքարկը պետք է կանոնակարգվի, համապատասխան լինի, չես կարող 20 տարվա առաջվա գույքարկով ապրես եւ այլն եւ այլն։ Այն Գույքը, որ ավելի մեծ ծավալ ունի, պետք է ավելի շատ, ավելի բնականորեն, ավելի հարաբերական, բոլորը ճիշտ է։ Բացի մի բանից, որ էլեմենտներ կան, որ հաշվի առված չեն, որ պետք է հաշվի առնես, որ Երևան քաղաքում կենտրոնում, կինոնայրի կողքում ապրում են մարդիկ, որոնք այդ տունը ստացել են 4 տարեկանից բնակած իրենց պապիկից, որ ակադեմիկոս է եղել։ Հիմա այդ մարդը դոցենտ է։ Հիմա այդ գույքը արդեն, ասենք, n անգամ մեծացած է, այդ մարդը իր վիճակի չի լինելու վճարել դա։ Ժամանակավրեպը, կես տարի հետո անենք, մի տարի առաջ անենք, իմ կարծիքն է սա, սա իմ կարծիքն է սա, բայց սրա մասին չի խոսքը։ Ես ինչ եմ ասում, ստիպված եմ, ելի չեմ ստորագրում և նա ստորագրվում է, սահմանական դատարան չեմ կարող, ինչ է մնում ինձ, ես ստորագրեմ, ստորագրում եմ և հայտարություն եմ անում, հայտարության մեջ մանրամասն ես բացատրում եմ, թե ինչու, որտեղ է պրոբլեմը, ինչ կարելի անել, եթե ես ունենայի իրավունք, վետո դնելու դնեի։ Եթե ունենայի իրավունք հետ ուղարկել ազգային ժողով, ասել այս բաները փոխեք, նոր բերեք, կանեի, չունեմ այդ իրավունք։ Բայց այս օրինակները հետևյալն են, պետք է նորից սպասենք, որ IT ոլորտում որոշում ընդունվի, գա հասնի ինձ, որ հետո ես ասեմ, համաձայն չեմ, չի կարելի այս ոլորտը հարկել այսքան, հա, ստորագրեմ կամ չստորագրեմ, հայտարարություն անեմ, որը ոչ ոք չկարդա, թե այն ժամանակն է, որ դուք բոլորդ հավաքվեք, գաք, ասեք, պարոն նախագահ, լավ կլինի սա լինի հարկային ոլորտում, լավ կլինի սա լինի այս մյուս ոլորտում, բերեք ինձ, ես պատրաստ եմ, ես ձեզ պլատֆորմ, չեմ, 8 հոգով եկեք, 18 հոգով եկեք, 38 հոգով եկեք, բայց առաջարկություն արեք, որը ես ձեզ խոսք եմ տալիս, կգնա կառավարություն, և ես, եթե համաձայն լինեմ ձեր առաջարկության հետ, ես այդ առաջարկությունը իմ հնարավորության սահմանեմ կպաշտպանեմ, բայց ոչ թե սպասենք, որ IT նախարարը սխալանի, մենք էլ բողոքենք։ Այս օրինակները դրա համար բերեցի։ Ես ձեզ կոչ եմ անում, ինքներդ պաշտպանեք ձեզ, ձեր բիզնեսը, ձեր ընտանիքները և մեր երկրին, որտեղ ձեր ոլորտը մեր երկրի ապագանը։ Ես չեմ կարողանալու մենակ, ես կարող եմ մի քիչ օգնեմ, ատոմով, կոնտակտներով, բաներով, բայց ես ձեր խոխային հարցեր լուծել չեմ կարող։ Եվ եթե դուք գաք մեր համընդհանուր առաջարկով ոլորտին է սա պետք է ասեմ, ես համաձայնվում եմ ձեզ հետ, ես պատրաստ եմ դառնամ ձեր դեսպանը, այդ գաղափարը առաջ տանելու։ Շատ շնորհակալ եմ ես էլ ձեզ հաջողություն, ես հույս ունեմ, որ մենք կշարունակենք իրար հետ աշխատել, և իմացեք, որ ինչպես ամբողջ աշխարհում, մեր երկրում էլ, իրականում ձեր և մեր երկրի բախտը ձեր ձեռքերում, ուրիշից բան մի սպասեք, և ես էլ պատրաստ եմ ձեզ աջակցեմ իմ հնարավորության սահմաններում։ Շատ հետաքրքիր զրույց ունեցանք և կիսվեցինք մտքերով, իհարկե շատ հետաքրքիր լսել նաև նախագահի տեսակետը ընդհանուր ոլորտի առաջ խնդիրների, գիտենք, որ COVID-ը ոչ միայն մեր ոլորտի, այլ բոլոր ոլորտների առաջ մեծ խնդիրներ առաջացրել, և հիմա կան նաև վերադասավորման շատ տարբեր ուղղություններ տարբեր ոլորտներում, ինչը նաև ազդում է IT ոլորտին և նամանավանդ մեր ոլորտին, ու նման իհարկե խոսակցությունները, մտքերի փոխանակությունը իհարկե շատ ողջունելի է, ու նաև շատ ողջունելի է նախագահի պատրաստակամությունը օգնել մեր ոլորտի թե ընկերություններին, թե հարցերի քննարկմանը, թե լուծումների նաև գտնելու, որովհետև այսօր, ինչպես նշեցի, շատ կարևոր ժամանակաշրջան է հենց այդ առումով։ Բնականաբար ներկայիս վիճակը քննարկեցինք, թե ինչպես են ընկերությունները աշխատում նման իրավիճակում, մեծ մասը IT ոլորտի բնականաբար աշխատում է հեռավար եղանակով, մեր համար այդքան էլ նորություն չի այդ եղանակով աշխատելը, դրա համար այդ անցումը մեր համար ավելի հեշտ եղավ, քան մնացած բոլոր ոլորտների,
ու այս պահին թե ինչ խնդիրներ են առաջանում նման աշխատանքի արդյունքում, ինչպես նաև քննարկվեցին առկա խնդիրները ընդհանրապես ոչ վիրուսի հետ կապված, որոնք որ տարիներ շարունակ մենք առնչվում ենք, օրինակ կրթության ոլորտում, կադրերի պակասը, գիտությունը զարգացնելու. Եվ շատ ողջունելի է, որ նախագահը միշտ հետաքրքրվում է այդ հարցերով և իր ուժերի սահմաններում փորձում է մեզ օգնել և միշտ բաց է, որ մենք ինչ-որ առաջարկներ անենք, ինքը փորձի օժանդակել, որպեսզի ներկայացնի այդ խնդիրները։